Իր պատկառելի տարիքին ոչ բնորոշ առույգությամբ, բայց հանդարտ քայլվածքով բժիշկ Կոյունջյանը հերթական անգամ մուտք է գործում Վարդուհի արվեստի դպրոց։ Դոկտորին այստեղ անակնկալ էր սպասում։ Մեկ դիմանկարի ցուցադրություն, որը երախտագիտության նշան է ամերիկահայ մեծանուն բժշկին։ Այսինքն սուրճ չէ, ամբես չէ, ասիք այս եմ։ Հրաշալի է, այս նույնն եմ այսինքն, այնքան քեղեցիկ է նկարը, ասել է, որ այս ար քեղեցիկ է։ Բարձր գնահատելով բարերարի ավանդը Հայաստանում և մասնավորապես Գյումրիում երեխաների կրթությունն ու գեղագիտական դաստիարակությունը բարձր մակարդակով կազմակերպելու գործում, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Սամվել Լաչիկյանն է առանձնահատուկ նախաձեռնությամբ հանդես եկել։ Մեծադիր կտավի վրա վրցնել բարերար Ջոն Հովանես Օյունջյանի դիմանկարը։ Սա ինչ որտեղ և քաղաքի, և դպրոցի կոլեկտիվի, և աշակերտների, բոլորի և առաջին հերթին նաև իմ շնորհակալական խոսքն է այդ մարդուն։ Մինչ ցուցադրությունը դիմանկարը բոլորի աչքից հեռու է եղել, բացի նկարչից չտեսել ոչ ոք։ Դիմանկարի վրա արվեստագետն աշխատել է մոտ 1 ամիս։ Կենթանի դիմակցեր եւ ճշգրիտ պատկեր ստանալու համար ստիպված է եղել ժամերով իր աշխատասենյակում նույն դիրքում նստած պահել տարեց բնորդին։ Նկարիչն անկեղծորեն խոստովանում է, այդ ամենն անելն իսկապես դժվար էր։ Իհարկե դժվար էր։ Դե ես իրան չեմ ուզեցել շատ տանջել։ Մեծ խնդիր էր դա, ժամանակ առավ, բայց բարեբախտ ապար Սամուելին վարգենական շտկեց, շատ բնական է, ասանք կեցի, հոսնայի։ Իմ կարծիքով հաջելի էր իր համար համենայն դեպս գոնե ինչ-որտեղ շնորհակալական մոտեցում։ Արդեն 98-ամյակը բոլորած դոկտորի առաքելությունը Գյումրիում դեռ սպառված չէ։ Ընդամենը մի քանի օրի չհակործման կհանձնվի իր բարերարությամբ կառուցված Վարդուհի արվեստի դպրոցի երկվորյակ աղավնի արհեստի դպրոցի մասնաշենքը։ Իսկ դոկտոր Օյունջյանը դեռ մտադիր է առաջիկայում սկսել արդեն 5-րդ մասնաշենքի՝ Օյունջյան Պարի թատրոնի շինարարությունը։ Նվեր դիմանկարն էլ նրա ցանկությամբ իր պատվավոր տեղը կգտնի հենց այդ դպրոցում։ Եթե որ կալդարի պիտի սկսենք Կովիշենկը շնել, 5-րդ շենքը պիտի եղա, թատրոն պիտի եղա, հոն պիտի եղենք, թատրոնի մեջը պիտի եղենք, բեմին վրա, թատրոնը պիտի եղա բալեի թատրոն, աս երեխաները, որ բալեի խաղան, մեծ բեմին վրա պիտի խաղան։ Մեզ համար ֆենոմեն է այս բարերարի ներկայությունը Գյումրիում, ամեն ինչ անում է, որ ամբողջ կյանքի խնայողությունները տա Գյումրիի մատաղ սերնդի կրթությանը։ Իր երախտագիտություն մեծ բարերարի բոլոր նախաձեռնությունների դիմանկարի ցուցադրությանը ներկա գտնվողներն իրենց տպավորությունները թողեցին հուշերի մատյանում։ Այն մարդկանցից եք, որ անդունդը տեսնում եք, եթե ոմանք մտածում են սարսափով անմիջապես հատակի մասին, դուք այն մարդկանցից եք, որ անմիջապես մտածում եք կամուրջի մասին, ոնց անենք կամուրջ կառուցենք այդ անդունդը հաղթահարել մարդ։ Շնորհակալ ենք ձեզ։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան։